տեսակ մենք շատ մեծ սիրով պատասխանում ենք ձեր հարցերին, ձեր հետ զրուցում ենք։ Հիմա այստեղ ստեղծված է մի իրավիճակ, երբ որ հանրության մոտ կա լարվածություն, եւ վստահ եմ, որ հակառակ կողմում էլ կա լարվածություն, բայց ես ինչպես ասում եմ, մենք չենք ուզում, ես չեմ ասում, դուք կներեք, ես ձեր մասին չեմ խոսում, Ես խոսում եմ հիմա այն մասայի մասին, ով պահանջում է հրաժարական, եւ այն մասայի մասին, ով չի պահանջում հրաժարական, եւ խոսում եմ մեր անունից։ Հարգելի լրատվականներ, խնդրում եմ ըմբռնումով մոտենաք ժողովրդին, որովհետեւ ինչ որ մեկը եղբորնա գործել, ինչ որ մեկը հարազատինա գործել։ Բայց ով ասաց, ես օրինակ լսեցի, որ կողքից ինչ որ մեկը մոտեցավ եւ ասեց, ով է վաճառված եւ այլն։ Իսկ ես վստահ չեմ, որ հենց իրեն ասել էին վաճառված։ Է, դուք վստահ եք, որ մարդկա որ վաճառված չի։ Իսկ դեռ կա, ձեզ ասում։ Նայում եմ մեծ եմ ասում, որ բանկը խոսի, ուրեմն նա մեր միջից չի։ Մենք ամենայն հարգանքով ենք վերաբերվում ձեզ։ Լրագրողներ, մենք ուրախ ենք, որ դուք ձեր գործունեությունը կատարում եք, Մենք ընդհանրապես խնդիր չունենք ոչ մի լրատվականի։ Բարեք ձեր աշխատանքը, մենք ուզում ենք սարքենք, ոչ ցանկություն։ Բարեք ձեր գործունեությունը, որ ընդհանրապես եկեք մոտեցում ցույց տանք, որ բոլորը նյարդների վրա են, կարա նման բաներ լինի, բայց եկեք ըմբռնումով մոտենանք, որ լինում են սադրիչները։ Վերջ։ Դա երկու բառ ասեմ, իրանք են մեր հայերն են, մեր արունն են, ուղղակի սխալ ուղու վրա են, այդքան բան, շատ սխալ ուղու վրա են, թո դզվեն, մենք էստեղ դրա ապարում։ Հանի ուշչի երգիրը պտիպտով, ընդիմություն են թո իրա շարքերի մեջ ուշատիր։ Են մարդիկ հավես դրեցի, ես մեր կողի սարը, որ դիրկը թողե պախեր են իրանց ընգերների թողերը ծուղակի մեջ, ընդիմության մեջ էլ է ծուծ է դանը։ Մեր հետ դուք որտեղ եք կրվել։ Մեղրի։